Համայնքների դիմակայունությունը սկսվում է բնակիչների պատրաստվածությունից։ Սեպտեմբերի 23-ին Վարդենիս համայնքի Կութ բնակավայրում փրկարարական ծառայողները, տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչները, միջազգային գործընկերներն ու բնակիչները համախմբել էին ջանքերը ամրապնդելու աղետներին արձագանքելու կարողություններն ու զարգացնելու հմտությունները։ Մշտապես իրականացվում են տարաբնույթ միջոցառումներ ուսումնավարժությունների տեսքով տարբեր մակարդակների համար։ Ուսումնավարժությունների նպատակը կայանում է հետևյալում, որ մասնակցող անձնակազմը, բնակչությունը մշտապես լինեն պատրաստ, մշտապես լինեն իրազեկված։ Հրամանատարաշտաբային ուսումնավարժության սցենարը հնարավորինս մոտ էր իրականությանը։ Հնչեց օդային տագնապի ազդանշանը, սկսվեցին բնակիչների պատսպարման ու տարհանման աշխատանքները։ Անմիջապես գործի անցան փրկարարական ու վթարաբերականգնողական ուժերը։ Համայնքի համար կարևոր նշանակություն ունեն պլանային վարժանքները, որոնք տարեկան մի քանի անգամ անցկացվում են Վարդենիս խոշորած համայնքի տարբեր բնակավայրերում։ Եվ ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությանը նման միջոցառումներ կազմակերպելու համար։ Ուսումնավարժությունն ընդգրկում էր արտակարգ իրավիճակների ամբողջական շղթա։ Ըստ սցենարի վնասվել էին շենք-շինություններ, այդ թվում դպրոցը, առաջացել էին հրդեհի օջախներ, կային արգելափակված քաղաքացիներ։ Նման վարժանքները փրկարարներին օգնում են, որ ավելի հմուտ կատարեն իրենց գործողությունները, որ կարողանան նման դեպքերում ավելի պատշաճ կատարեն աշխատանքները։ Մենք կարևորում ենք աղետներին պատրաստվածությանը խթանող այսպիսի միջոցառումները և աջակցում ենք Հայաստանի կառավարությանն ու համայնքներին՝ ֆինանսական օժանդակություն ցուցաբերելով աղետներին դիմակայունության բարձրացմանն ուղղված ծրագրերին։ Ուսումնավարժության կարևոր մաս էին նաև տարհանված բնակչության առաջնային կարիքների հաշվառման, կենսապահովման և հոգեբանական աջակցության գործողությունները։ Աշխատանքը փրկարար ծառայության նկատելի է և տեսանելի է և շատ հզոր է։ Նման դաշտային վարժանքները մեր բնակչության համար շատ կարևոր ու տեսանելի են և ցույց են տալիս բոլոր այն կարևոր գործողությունները, որոնք պետք է իրականացվեն հենց արտակարգ իրավիճակի ժամանակ։ Նմանօրինակ ուսումնավարժությունները համայնքներում արձագանքման հմտություններն ու պատրաստվածությունը կատարելագործելու հնարավորություն են, ինչպես նաև տեղական ու միջազգային գործընկերների համագործակցության ամրապնդման առումով կարևոր հարթակ։ Փրկարար ծառայության առաքելությունը չափազանց կարևոր է։ Մենք աջակցում ենք փրկարար ծառայության ջանքերին համայնքների պատրաստվածությունը հզորացնելու գործում։ Այսպիսի ուսումնավարժությունները օգնում են մարդկանց պատրաստ լինել աղետներին, պաշտպանել իրենց և հարազատներին։ Ներքին գործերի նախարարությունը, կարևորելով աղետներին դիմակայունության կարողությունների շարունակական զարգացումը, առաջնային է համարում տարբեր մարզերում նմանօրինակ վարժանքների անցկացումը, որոնք խթանում են ուժեղ և դիմակայուն համայնքներ ունենալուն։